Գլենդելում անցկացվում է Գլենդելի քաղաքային խորհրդի ընտրությունները, որին մասնակցում է նաև հասարակական քաղաքական գործիչ ավելի քան 2 տասնամյակ հայ համայնքում ակտիվ դերակատարում ունեցող երիտասարդ հայկին Էլենա Սատրյանը։ Իր գործունեության ընթացքում նա ծառայել է տեղական և տարածքային տարբեր կազմակերպությունների խորհուրդներում, ներառյալ Գլենդելի քաղաքապետարանի այգիների, հանգստավայրերի և համայնքային հարցերով հանձնախմբում որպես նախագահ, Հայ Դատի հանձնախմբի արևմտյան շրջանում և հանձնախմբի Գլենդելի մասնաճյուղում որպես ատենապետ։ Ներկայումս նա դեմոկրատական կուսակցության Լոս Անջելեսի մարզի կենտրոնական կոմիտեի անդամ է։ Ավելի վաղ Լոս Անջելեսի դեմոկրատական կուսակցությունը, արևելյան տարածքի առաջադիմական դեմոկրատները, հարավային Կալիֆոռնիայի հայ դեմոկրատները և Սթոնուոլի դեմոկրատները բոլորն էլ հայտարարել են Էլենա Սատրյանի Գլենդելի քաղաքային խորհրդի օգտին աջակցելու մասին հայտարարությունը։ Էլենա Սատրյանն ունի մղում, փորձ և գիտելիք առաջին օրը գետին հարվածելու համար, ասել է Լոս Անջելեսի դեմոկրատական կուսակցության նախագահ Մարկ Գոնսալեսը։ Բազմազան մարդկանց կազմակերպությունների և շահերի սեղանի շուրջ բերելու նրա կարողությունը, որպեսի աշխատեն ընդհանուր նպատակին հասնելու համար, նրա ամենաուժեղ արժանիքներից մեկն է և վկայում է նրա ստեղծած անհամար նախաձեռնությունները, կառավարությունը հասանելի դարձնելով հազարավոր մարդկանց և օգուտ քաղելով կյանքի բոլոր խավերից։ Նա ունի համախմբող և խիզախ ոգին, որին արժանի են Գլենդելի բնակիչները։ Լոս Անջելեսի դեմոկրատական կուսակցությունը հապարտ է, որ սատարում է Լոս Անջելեսի դեմոկրատական շրջանի կենտրոնական կոմիտեի անդամներից մեկին և խրախուսում է բոլորին քվեարկել Էլենի օգտին Գլենդելի քաղաքային խորհրդի համար, ավելացրել է Գոնսալեսը։ Հիշեցնենք, որ Գլենդելի քաղաքային խորհրդի ընտրությունները տեղի կունենա հունիսի 7-ին։ Բոլոր գրանցված ընտրողները պետք է արդեն ստանային իրենց փոստով քվեաթերթիկը տանը։ Ընտրողները կարող են փոստով ուղարկել իրենց քվեաթերթիկը, թողնել կամ մտնել ցանկացած քվեարկության կենտրոն մայիսի 28-ից հունիսի 7-ը իրենց քվեարկությունը տալու համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։